Չամիչով փլավ, ձուկ, ձուգինի ու տարատեսակ կանաչեղ են։ Ընդամենը 1 օր առաջ գրեթե բոլորը տարված էին այս ցնդամթերքների ձեռքբերմամբ։ Զատկի տոնին էին պատրաստվում, որն այս տարի ապրիլի 1-ին էր։ Այսօր ժողովուրդը իր սովորությունն ունի։ Ծլեցրած ցորենի փոքրիկ զամբյուղները զարդարում են ներկած ձվերով, զատիկներով ու զանազան զարդանախշերով եւ Վաղարաբոդյան եկեղեցի շտապում օրհնություն ստանալու հոգևոր հորից։ Այնուհետև տուն վերադառնում ու զատկի սեղան գցում։ Նշում է Սուրբ Զատիկը։ Մեզանում շատերը չգիտեն, որ Զատիկը Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնն է, հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից մեկը։ Նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից եւ վերադարձ առաստված։ Հիսուս Քրիստոսի խաչելությունից եւ մահից հետո երեկոյան բարեպաշտ մարդիկ նրա մարմինը իջեցրին խաչից եւ դրեցին վիմափոր գերեզմանի մեջ, փակելով մեծ քարով։ 3 օր հետո կիրակի առավոտյան յուղաբեր կանայք եկան անուշաբույր յուղերով ոցելու Քրիստոսի մարմինը, սակայն զարմանքով տեսան, որ քարայրի մուտքի քարը հեռացված է, իսկ գերեզմանը թափուր։ Մինչ նրանք տարակուսում էին, երևացին 2 հրեշտակ եւ ասացին. «Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում»։ Այստեղ չէ, այլ հարություն առավ։ Սուրբ Հարության տոնի նախընթաց երեկոյան եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի սուրբ պատարակ, որով սկսվում են զատկական տոնակատարությունները։ Առավոտյան եկեղեցիներում կատարվում է ժամերգություն, անդաստանի արարողություն, ապա մատուցվում է տոնական սուրբ պատարակ։ Սուրբ Հարության տոնին հավատացյալները միմյանց ողջունում են «Քրիստոս հարյա վիմրելոց ավետիսով»։ Պատասխանում, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Զատկի տոնին հավատացյալները ձու են ներկում, ներկած ձուն համարվում է հարության և նոր կյանքի խորհրդանիշ։ Կապանի հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Հեբոյանը ներկաների հետ խոսեց տոնի խորհրդի մասին և շնորհավորեց օրվա կապակցությամբ։ Հիսուս Քրիստոս հարյավ իմեռելոց, թագավորների թագավորը, Տերերի Տերը, իր մահվամբ, իր խաչելությամբ, չարչարանքներով թաղմամբ և նաև հետագայում հարությամբ հաղթեց մահին և մեզ սովորեցրեց, որ մենք էլ մարդիկս կարող ենք հաղթել չարիքին, որովհետև Քրիստոսին հավատացող անձը ինքը ժառանգում է խոստացված փրկությունը, որը երկնքի արքայությունն ու հավիտենականությունը։ Եվ երանելի է այն ժողովուրդը, որի Տերը ինքն Աստված է։ Դրա համար ցնծացեք և ուրախ եղեք, որովհետև Աստված մեզ հայ ժողովրդին ընտրեց իրեն համար որպես ժառանգորդներ, հետևորդներ, երբ մենք վերցրեցինք տերունական խաչը և բարձրացանք Քրիստոսի հետ Գողգոթա, որովհետև պատմության ընթացքում բարձրիցս կտեսնենք, թե որքան մեր եկեղեցու հայրերը, մեր սրբերը իրենց կյանքի նահատակության ու արյան վկայեցին, որ իրենք Քրիստոսի հետևորդներն են և սիրում են Հիսուսին։ Հավատքը, քրիստոնեությունը մեզ համար ոչ միայն պարտավորեցնող է, հպարտություն է, այլ նաև պարտավորեցնող է, որովհետև առաքելություն ունենք աշխարհում վկայելու Քրիստոսին։ Դրա համար պահանջվում է մեզանից լինել ավելի արդար, լինել ավելի ազնիվ, չխաբել, չգողանալ, հետևել Աստծո պատվիրաններին և արդարպետությանը։ Զատկին հաջորդող 2 շաբթին, ապրիլի 2-ը, մեռելոց է։ Կառավարությունն այն հրճակել է ոչ աշխատանքային, փոխարենը ապրիլի 7-ը աշխատանքային դարձնելով։ Տևական ժամանակ է, ինչ Կապանի ժամանակակից արվեստի թանգարանում նախապատրաստվում են կանանց միամսյակի նվիրված ցուցադրության։ Թանգարանի տնօրեն Բորիկ Մինասյանն ասում է, որ ամեն ինչ արդեն պատրաստ է, աշխատանքները ներկայացված են ի տես։ Ցուցասրահում այցելուներին են սպասում հանրահայտ նկարիչների գրաֆիկական աշխատանքները՝ Ռուդոլֆ Խաչատրյան, Հովհաննես Զարդարյան, Վահրամ Խաչիկյան, Բորիս Հակոբյան և ուրիշներ։ Որոշեցի կանանց միամսյակին, մեր սիրելի երեխաներին, աղջիկներին, մայրերին, տատիկներին մեր մասնակցությունը նույնպես բերելով շնորհավորենք այդ մեկամսյակի կապակցությամբ, և ընտրեցի
աշխարհարչակ բավականին հայտնի Ռուդոլֆ Խաչատրյան աշխատանքները, Հովհանես Զարդարյանը, որ էլի պրոֆեսոր էր, հիմա իրանք չկան, բայց իրանց արված աշխատանքները մնում են, ու շատ հզոր, եթե նայեք, լավ կոլեկցիա ունենք, այս կոլեկցիայից նաև կարող են գալ, օգտվել, նկարչական դպրոցի երեխեք կամ ուսումնարանի մեր երեխեքը, դիմանկարի ժանրը պետք է կպցել, այս սրահում, դա մի քիչ կոմպոզիցիոն ժանր էր, ու շատ արվատաշատ բարձր մակարդակի գործեր, այսինքն բանը կա նաև չորասեղով արված տեխնիկապես արված գործեր, սուխոյի գլայա կոչվում, կան տարբեր նյութերով պաստելով արված գործեր, սանգինաներով տարբեր նյութերով արված աշխատանքներ։ Այս աշխատանքները հեղինակած նկարիչներից ոմանք այսօր չկան, բայց նրանց ստեղծագործությունները շարունակում են ապրել ու ապրեցնել իրենց ստեղծողին նմանատիպ թանգարանների ու Բորիկ Մինասյանի նման մարդկանց շնորհիվ։ Այս երեք ցուցասրահներն իհարկե մաքուր են, գեղեցիկ ու լուսավոր, դրանով հանդերձ թանգարանի խնդիրն այսօր չլուծված է մնում։ Ղափանցին մեծից փոքր ստե տեղում ցանոթանա հայ ժամանակակից արվեստին։ Խնդիրը դա է, իսկ եթե խնդիրը բարձրացում, պետք է ճանապարհներ մանգանք, ֆինանսներ գտնենք, վերանորոգենք։ Այս 719 քառակուսի մետրը, որ մնացել է, աչքի լույսի պես պաշտպանենք եւ մեր երեխեքին, մեր համար, ես պիտի պայքարեմ, ինչ ուզում ալնի, արյան գնով ելնի, ես միշտ ասում չեմ ասում բանով, կյանքի գնով ելնի, ես թանգարանից, ես քաղաքացի եմ, ղափանից ուզում ես թանգարան ստեղ մնա, օգուտ բերող բանա էլի։ Տարիներ շարունակ Բորիկ Մինասյանի շնորհիվ աշխատել է պատկերասրահը։ Թանգարանի համար ավելի վատ տարիներ են եղել, բայց հույսը երբեք չի լքել թանգարանի տնորենին։ Հարազատ զավակի պես փայփայել է թանգարանային ֆոնդը։ Սենց ֆոնդ ոչ մի քաղաք չի, քաղաք չի ստացել։ Մենք ունենք պայինք, ամենահեշտ լուծումն է, ես զարմանում եմ, տանել Երևան, տենշիպ դի խնդիրը լուծվի, մի դրական լուծում ստանա, միտեղից ֆոնդավորվի, միտեղից գումար հայթայթեն բերեն, ափսոս ավակի, ավական ու անդամներին շատ եմ խնդրում, ես իրանց ծանոթ չեմ, ջայլ տղերք եմ ծանոթանամ, այս թանգարանի բացման իրանց հրավիրատոմսեր եմ, որ թոգան տեղում ծանոթանան թանգարանին, իրանք ջայլ տղերք, հնարավոր չէ մարդը մտնի ստեղ ու որոշում կայացնի, որ ես սենյակը տալիս եմ սրա տղուն, ես սենյակը տալիս եմ սրան կան, հնարավոր չէ, որ ջայլները կամ մտնեն, իրանք արդեն շահագրգռված կլինեն։ Ժամանակի ընթացքում բազմաթիվ խնդիրներ են հայտի եկել, տարածքի խնդիր, վերանորոգման, այս կամ այն առիթով Բորիկ Մինասյանը բարձրաձայնում է դրա մասին։ Շատ մեծ ֆինանսական ծախսեր են պետք, դե դրա համար ես դիմել եմ, ասում են, որ հետաքրում են, լավ կլինի։ Ամենով հանդերձ նա հոգ է տանում, որպեսզի մշակութային այս ժառանգությունը անվնաս փոխանցվի սերնդեսերունդ։